Հունիսի 21-ին տեղի ունեցել աջակցություն Հայաստանում մարդու իրավունքների Եվրոպական դատանի վճիռների արդյունավետ կատարմանը ծրագրի համակարգող խորհրդի նիստը, որին մասնակցում էր ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը։ Արփինե Սարգսյանը կառավարության անունից գոհունակություն է հայտնել Եվրոպայի խորհրդին սերտ և արդյունավետ գործընկերության համար։ Նախագծային լուծումների և Եվրոպական դատանի վճիռների շրջանակում Արփինե Սարգսյանը մատնանշել է Եվրոպայի խորհրդի կողմից իրականացվող տարբեր ծրագրերի միջև օրգանական կապը, ընդգծելով, որ վճիռների կատարումը Հայաստանի Հանրապետության համար միջոց է մարդու իրավունքների պաշտպանության առավել բարձր երաշխիք ապահովելու համար։ Ծրագրի աջակցությամբ մշակված և արդեն իսկ առաջին ընթերցման ընդունված Գվարդիայի մասին օրենքի նախագիծը անցել է միջազգային փորձաքննություն Եվրոպայի խորհրդի կողմից ներգրաված բարձրակարգ միջազգային փորձագետի կողմից և ստացել դրական գնահատական։ Փորձագետը նշել է, որ օրենքի ընդունումը կհանգեցնի ոստիկանության գործունեության էական բարելավման, հատկապես կարևորվել է նախագծով ապագա Գվարդիայի լիազորությունների հստակ շրջանակների սահմանումը և ուժի կիրառման իրավաչափության պայմանների և սկզբունքների նախատեսումը։ Երբ որ մտովի հետ եմ գնում, կարծես թե երեք էր, որ միասին պլանավորում էինք ոստիկանության Գվարդիայի ուղությամբ օրենքի նախագծի մշակման աշխատանքները, բայց այսօր կարելի ասել գետնի վրա քննարկում ենք արդեն իսկ առաջին ընթերցման ընդունված տարբերակը, ընդ որում ես նշեմ, որ բացառիկ տրամաբանության մեջ է օրենքի նախագիծը մշակվել, որովհետև Եվրոպայի խորհրդի հետ սկսել ենք հայեցակարգային դրույթներից, հայեցակարգը քննարկվել է մեր քաղ հասարակության սիրելի գործընկերների հետ, ազգային ժողովի գործընկերների հետ, և միասին հայեցակարգային լուծումներից գնացել ենք դեպի օրենսդրական կարգավորումներ։ Ոստիկանության ոլորտի բարեփոխումների շրջանակում Արփինե Սարգսյանը կարևորել է օրենսդրական և գործառնական դաշտում հասցեագրված մարտահրավերների ուղղությամբ իրականացվող ակտիվ աշխատանքը, ընդգծելով Գվարդիայի ստեղծման հայեցակարգային լուծումների և Գվարդիայի մասին օրենքի շուրջ ձեռբերված կոնսենսուսային մոտեցումները։ Օրենսդրական կարգավորումները պրակտիկայում ճիշտ կիրառելու տեսանկյունից Արփինե Սարգսյանը կարևորել է ծառայողների վերապատրաստումները, մասնավորապես տեսական և գործնական գիտելիքների զուգակցումը, ինչը թույլ կտա ի սկզբանե ձևավորել ճիշտ պրակտիկա։ Սարգսյանը վստահություն է հայտնել, որ Եվրոպայի խորհրդի հետ համատեղ սերտ համագործակցության պայմաններում արդյունավետորեն շարունակական քայլերը թույլ կտան որակական նոր մակարդակ ապահովել։ Ծրագրի ղեկավար Գահանե Հովանիսյանը ներկացրել է հաշվետու ժամանակահատվածում իրականացված աշխատանքներն ու արդյունքները, ինչպես նաև առաջիկա 6 ամիսների աշխատանքային ծրագիրը։ Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավար Մաքսիմ Լոնգանգեն պատրաստակամություն է հայտնել շարունակելու համագործակցությունը։ Իր ելույթում նա անդրադարձել է Միեդի վճիռների արդյունավետ կատարման պարտավորություններին, ինչպես նաև դրանց նպաստող օրենսդրական փոփոխություններին ուղված աջակցությանը։ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների և իրավունքի գերակայության գլխավոր տնօրինության համագործակցության ծրագրերի բաժնի փոխտնօրեն Լիլիթ Դանեղյանը իր խոսքում անդրադարձել է հաշվետու ժամանակահատվածում արձանագրված ձեռքբերումներին։ Նիստին մասնակցում էին Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավար Մաքսիմ Լոնգանգեն, Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների և իրավունքի գերակայության գլխավոր տնօրինության համագործակցության ծրագրերի բաժնի փոխտնօրեն Լիլիթ Դանեղյանը, ծրագրի ղեկավար Գայանե Հովանիսյանը, արտադրության նախարարի տեղակալ Լևոն Բալյանը, վճռաբեկ դատանի քրեական պալատի նախագահ Համլետ Ասատրյանը, նախարարությունների և շահագրգիռ պետական կառույցների ներկայացուցիչներ։ Նիստի մասնակիցները ծավալել են ակտիվ քննարկում, պլանավորվել է ծրագրի երկրորդ փուլը։ Եվրոպայի խորհուրդը պատրաստակամություն է հայտնել շարունակել ներքին գործերի նախարարության հետ արդյունավետ գործընկերությունը։ Հունիսի 24-ին տեղի է ունեցել ներքին գործերի նախարարության կարգապահական հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր ներքին գործերի նախարարության գլխավոր քարտուղար Արաֆիդանյանը։ Մասնակցում էին ներքին գործերի նախարարության ռազմավարական պլանավորման, քաղաքականության մշակման և մոնիթորինգի, ներքին անվտանգության և հակակոռուպցիոն, իրավաբանական վարչությունների պետերը, ներքին գործերի նախարարության ոստիկանության պետի տեղակալը, փրկարար ծառայության տնօրենի տեղակալը, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի իրավաբանական վարչության գլխավոր իրավաբանը, ինչպես նաև կարգապահական հանձնաժողովում ընդգրկված հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Նիստի ընթացքում ուսումնասիրվեցին և քննարկվեցին ոստիկանության երկու աշխատակցի նկատմամբ իրականացված ծառայողական քննության նյութերն ու եզրակացությունները։ Փաստական հանգամանքները վերլուծելուց հետո կարգապահական հանձնաժողովը որոշում կայացրեց միջնորդել ծառայողական քննությունը նշանակած պաշտոնատար անձանց, ոստիկանության մեկ ծառայողի ենթարկել կարգապահական պատասխանատվության, առաջարկելով կիրառել ոստիկանությունից ազատում կարգապահական տույժը, իսկ մյուսի նկատմամբ կիրառել խիստ նկատողություն կարգապահական տույժը։
Ունիսի 19-ին Նայիրիի քրեական հետախույզները ստացել են օպերատիվ տեղեկություն, որ մայիսի 28-ի գիշերը գողություն է կատարվել Կոտայքի մարզի Մրգաշեն գյուղում գտնվող Լվային քտավտոլվացման կետից։ Տեղեկությունը ճշտվեց, Բալահովիտ գյուղի բնակիչ 33-ամյա տղամարդը վնասել էր մետաղադրամ ընդունող երկու սարք և գողացել գումար։ Ունիսի 19-ին Բալահովիտ գյուղի իրենց տան մոտակայքում 33-ամյա տղամարդը հայտնաբերվեց գողություն կատարելու կասկածանքով, ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության Նայիրիի բաժին։ Նայիրիի քնչական բաժին ներկայացվելուց հետո տղամարդը տվել է խոստովանական ցուցմունք, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Տեսանյութում պատկերված անձը կասկածվում է Երևանի Երեբունի Զանգվածում գործող սահմանափակ պատասխանատվության մի ընկերության աշխատակիցների հանդերձասրահում գողություն կատարելու մեջ։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողները կարող են դիմել ոստիկանության Երեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102-010-57-00-88 հեռախոսահամարներին։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում ապրիլի 5-ից, եթե պարեկային ծառայողի կողմից կամ տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտման գործով կայացվել է տուգանքի որոշում, ապա ցանուցմանը հաջորդող օրվանից 15 օրվա ընթացքում վճարելու դեպքում ի սկզբանե նշանակված տուգանքը կնվազի 30%-ով։ Վճարման պարտականությունը կհամարվի ամբողջությամբ կատարված, բացառությամբ վարչական տույժ նշանակելու որոշումը բողոքարկելու դեպքի։ Օրինակ, եթե կայացվել է 5000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, կկիրառվի բոնուսային նվազեցում 30% չափով, եթե 15 օրյա ժամկետում վճարվի 3500 դրամ, կամ արձանագրված խախտման համար, եթե կայացվել է 20000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, ապա կկիրառվի բոնուսային նվազեցում 30% չափով, եթե 15 օրյա ժամկետում վճարվի 14000 դրամ, այսպիսով 15 օրյա ժամկետում տուգանքը վճարելու դեպքում կկիրառվի 30% նվազեցում և պարտավորությունը կհամարվի ամբողջությամբ կատարված։ Վարչական տույժ նշանակելու մասին որոշման մեջ, որն ուղարկվելու է վարորդին, ներկայացված կլինի տուգանքի նվազեցման տոկոսայնությունը։ Համակարգը գործելու է ապրիլի 5-ին և դրանից հետո կատարված իրավախախտումների դեպքում։ Մայիսի 1-ից ուժի մեջ կմտնի նաև բոնուսային երկրորդ բաղադրիչը էլեկտրոնային ծանոթման դեպքում ևս 20% նվազ կիրառման համակարգը, ինչի մասին կտրվի լրացուցիչ իրազեկում։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում մեղմացվել է վարորդների կողմից կանգառի կամ կայանման կանոնները խախտելու համար սահմանված տուգանային միավորի կիրառումը, կես միավորի փոխարեն 0.25 տուգանային միավոր։ Միաժամանակ խստացվել է ապակիների լուսատապանցելիության չափի խախտման համար սահմանված վարչական պատասխանատվությունը, 1 տարվա ընթացքում կրկնելու կամ ամեն հաջորդ անգամ կատարելու դեպքում կառաջանա 29000 դրամ տուգանք և կկիրառվի 2 տուգանային միավոր։ Փոփոխությունները կգործեն ապրիլի 5-ին և դրանից հետո կատարված իրավախախտումը ների նկատմամբ։ Երթևեկության բոլոր մասնակիցների անվտանգության ապահովումը ներքին գործերի նախարարության ոստիկանության առաջնահերթություններից է։ 2024 թվականի մայիսի 1-ից ուժի մեջ է մտնում ներքին գործերի նախարարության բարեփոխումների արդյունքում կիրառվող բոնուսային համակարգի հաջորդ բաղադրիչը։ Մայիսի 1-ից հետո տեսանկարահանող կամ լուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով կայացված որոշումներն էլեկտրոնային ծանուցման եղանակով ստանալու դեպքում վճարման ենթակա տուգանքի գումարը կնվազի 20%-ով։ Էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելու համար պետք է կատարել հետևյալ հաջորդական քայլերը. անհրաժեշտ է մուտք գործել Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության ծառայության առցանց հարթակ Police.am համակարգ։ Օրինակ այսպես. Սեղմելով մուտք կոճակը, հայտնվում եք տրանսպորտային միջոցների ենթաբաժնում, որտեղ երևում են ձեզ պատկանող տրանսպորտային միջոցների տվյալները։ Հաջորդ քայլով սեղմելով ծանուցումների ենթաբաժինը լրացնում եք էլեկտրոնային փոստի հասցեն, որպեսզի բաժանորդագրվեք և էլեկտրոնային փոստի միջոցով ծանուցվեք կատարված իրավախախտումների մասին։ Էլեկտրոնային փոստի հասցեն լրացնելով և կատարել կոճակը սեղմելով տեսնում եք, ստուգեք ձեր էլեկտրոնային նամակը և անցեք հղումով նշումը։ Հաջորդիվ մուտք եք գործում էլեկտրոնային փոստ և անցնում SMS-ը Rod Police Electronic
հասցեից ստացված հղումով ու հաստատում այն։ Հաստատելուց հետո կհայտնվեք կրկին rod.polis.am համակարգի ծանուցումների ենթաբաժնում, որտեղ արդեն կանաչ նշանի միջոցով կտեսնեք, որ էլեկտրոնային ծանուցման համար ձեր գրանցումը հաջողությամբ կատարվել է։ Գործընթացը պատշաճ իրականացնելուց եւ rod.polis.am համակարգում էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելուց հետո ձեր կատարած իրավախախտումների համար սահմանված ստուգանքը կնվազի 20%։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 5000 դրամ ստուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու պայմաններում կկիրառվի բոնուսային նվազեցում եւ ստուգանքի չափը կկազմի 4000 դրամ։